tragédia alebo také kamo. Եվ այսպես սկսում ենք ազատության բլից հարցազրույցը Էդմոն Մարուկյանի հետ։ Պատրաստեք, պարոն Մարուկյան։ Այո։ Սկսեցինք։ Երեք բառով բնութագրեք հետհեղափոխական 2019-ի խորհրդարանը։ Լեգիտիմ, երիտասարդ, էմոցիոնալ։ Ինչու է հարցվածների 50%-ը կարծում, որ այս խորհրդարանը որևէ ձեռքբերում չունի։ Որովհետև հարցվածների 50%-ը ունի ակնկալիքներ, որի մի մասը ռեալ չէ իրականացնել եւ հետեւաբար ասում ձեռքբերում չկա։ Համաձայն եք դիտարկման հետ։ Երբ որ ունեն մարդիկ ոչ ռեալ ակնկալիքներ, օրինակ կարող ակնկալել են, որ խորհրդարանը կուլակաթափության մասին օրենք է ընդունելու, հարուստների ցեղածը վերցնելու բաժանի աղքատներին։ Չի ընդունվել այդ օրենքը, իրենք դժգոհ են։ Հանրապետական падգամավորների հետ էր դժվար, թե իմ քայլականների։ Ես երբեք որևէ մեկի հետ դժվարություն չեմ ունեցել, որովհետև գործի ժամանակ արել եմ այն, ինչին հավատում եմ, մարդկային հարաբերությունների ժամանակ էլ նորմալ մարդկային հարաբերություն եմ ապրել։ Այսօր էլ նորմալ մարդկային հարաբերություն մենք ապրում ենք իմ քայլը խմբակցության հետ որպես իշխանություն, չնայած սուր քննադատությունների միար նկատմամբ։ Նախկինների ժամանակ էիք ավելի թունդ ընդդիմադիր, թե հիմա։ Նախկինների ժամանակ, որտեղ այն ժամանակվա հրետորաբանությունը այլ էր եւ այն ժամանակվա իշխանությունը այլ հրետորաբանություններ պահանջում, այսինքն եթե կային թալանչի նախարարներ, ասում ենք թալանչի նախարարներ, այսօր չենք ասում թալանչի նախարարներ, մարդիկ ասում են, «Ահա, ուրեմն կեղծ ընդդիմություն եք»։ Առաջվապես չեք քննադատում։ Հեղափոխությունից առաջ էր սերն ու թավիշը շատ, թե հեղափոխությունից հետո։ Ոչ առաջ, ոչ հետո։ Սեր չկար, ոչ առաջ, ոչ հետո։ Ոչ առաջ, ոչ հետո։ Իսկ ինչ կա փոխարենը։ Դե խոսակցության, դա խոսակցության մակարդակ, այսինքն հրետորաբանությունն է։ Ես կարող եմ անդադար հայտարել, որ սիրո եւ համերաշխության կոչեր անեմ, բան, բայց տակից օրինակ մարդիկ իրար հայհոյ են, իրար ինչ ասես ասեն, դագաղներ դնեն իրար տների մոտ, բան, բայց ես դա որևէ կերպ չկանգնեցնեմ։ Որևէ կերպ չասեմ, որ սա լավ է, մի արեք։ Հետեւաբար այդ սերն ու համերաշխությունը, թավիշը մնացել է հրետորաբանության մակարդակում։ 2020-ին արտահերթ խորհրդարանական ընտրությունների հնարավորություն տեսնում եք։ Ես մինչև 23 թվականը չեմ տեսնում։ Որ թվականին Լուսավոր Հայաստան իշխանության կգա։ Կարծում եմ հաջորդ փուլում։ Հաջորդ խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Իշխանության կգաք։ Այո։ Փաշինյանի ո՞ր արտահայտությունն է կարավել ընդունելի համարում՝ գետնին պարկեցնելն ու պատերին տալը, թե թաթիկները կտրելը։ Դե Հայաստանը իսլամական հանրապետություն չի, որ մեկի ձեռքը կտրեն կամ մենք մոտ շարիա օրենսդրությունը չի գործում։ Ինչու է պետական համակարգը դիմադրում հեղափոխությանը։ Որովհետև պետական համակարգի գլխին մերվել են անփորձ մարդիկ, ովքեր նաև հեգնանքով եւ կասկածի աչքով են նայում փորձարու մարդկանց, եւ այդ մարդիկ ուղակի չեն աշխատում։ Ի վերջո, մաշացրեցիք, թե մաշացրեցին։ Գիտեք, մեզ որևէ մեկը դեռ չի կարողացել մաշեցնել, միշտ մենք ենք մաշեցրել։ Ես քաղաքական գործունեությունը սկսել եմ մի մանդատով, որպես առանձին քաղաքական գործիչ, կուսակցությունը սկսել եմ մի մանդատով, այսօր ունի 17 մանդատ։ Դուք դատեք, մաշել ենք, թե մաշացրել։ Նոր տարին հրապարակում հոտդոգով եւ բրդուճիկներով, թե տանը ավանդական խոզի բդով, տոլմայով ու բլինչիկներով։ Խոզի բուտ չեմ խոստանում, բայց որ տանը կնշենք հաստատ։ Հրապարակ չեք իջնելու։ Չէ, նաեւ դա անգամ բանաձևում լինեմ, չեմ կարող ասել, չենք պլանավորել դեռ այստեղ ենք թե չէ, ամեն դեպքում չեմ կարող երեխաների հետ իջնել հրապարակ։ Սեղանի գլխավոր ուտեստավորն է լինելու։ Մեր տանը ավանդականը թփով տոլման է, որը որ դա ինձ համար մաննային կլասիկ նոր տարվա կլասիկ քաղաքական գործի կլասիկ տոլման։ Հայկական ջինգլ բելզ մեզ պետք է։ Կարծում եմ, այո, լավ գաղափար է։ Ձեր տարբերակը ունեք։ Ես չունեմ, ես երկերուս լավ չեմ, այն որ ասում եմ դու սլուխ չունես, դա ինձ ավերա, ես սլուխ չունեմ։ Եվ վերջին հարցը, պարոն Մարուկյան, ի՞նչ է ուզում ժողովուրդը 2020-ին, երեք ցանկությունս ձեզ։ Աշխատանք, խաղաղություն, եվ առողջություն։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Ես էլ եմ շնորհակալ։